Դուք բոլորդ այն կառավարության անդամներն եք, որը շաբաթներ առաջ ընդունեց որոշում Հանրապետության երրորդ նախագահին հատկացնել կոնդի 7 առնդատներից մեկը, որտեղ երբևէ չէին բնակվել ոչ առաջին նախագահը, ոչ էլ երկրորդ նախագահը։ Իհարկե ծանոթ եմ այն հիմնավորումներին, փաստարկներին, որոնք հիմք են հանդիսացել այդ որոշումը կայացնելու համար։ Դրանք տրամաբանված փաստարկներ են։ Եվ ես, որպես վարչապետի թեկնածու, ազգային ժողովում քննարկումների ժամանակ հնչեցրել եմ այդ փաստարկները, պաշտպանել եմ ձեր որոշումը։ Շատ շնորհակալ եմ այդպիսի որոշման համար։ Բայց այսօր ես եմ կառավարության ղեկավարը և ես եմ նստած նիստը անցկացնողի բազկաթոռին։ Սա այլ իրավիճակ է։ Ուստի ես որոշում եմ կայացրել, հրաժարվել այդ տան նկատմամբ սեփականության իրավունքից հենց առաջին նիստի ժամանակ, որը ես կանցկացնեմ, այսինքն այսօր։ Պարոն Գևորգյան, խնդրում եմ հանձնարարել համապատասխան մարդկանց, որպեսզի որոշման նախագիծ պատրաստեն, որպեսզի հաջորդ նիստի ժամանակ մենք ընդունենք։ Հիմա Հանրապետության երրորդ նախագահի բնակարանային խնդիրը լուծելու պահը չէ։ Կարելի է այդ խնդրին անդրադառնալ հետագայում, երբ այս բազկաթոռին նստած կլինի մեկ այլ վարչապետ։ Ես հուսով եմ, որ դուք ըմբռնումով եք մոտենում իմ որոշմանը։ Մեկ անգամևս ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այդպիսի որոշում ընդունելու համար։